Դե ինչպես եւ սպասվում մեր ազգային անվտանգության ծառայությունը սպայն հանդիսանում գործիք վարչապետի ձեռքին նպատակներին հասնելու համար եւ Երևանից կանխատեսելու որ նման գործողություններ են լինելու քննի չես ու ողոքի քննությունից ընդամենը 10 րոպե առաջ դատարանը մտքագրել կանանավորում է որպես կապանուճից կիրառելու մասին միջնորդությունը ընդ որում օրենքը հստակ սահմանում է որ պաշտպանի արտահայտության դեպքում մեղադրանք առաջադրել որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշման ծանոթացումը խափան միջոց կիրառելու մասին նոր որոշման կայացումը պետք է դրամադրվի ինչպես մեղադրյալին այնպես էլ նրա պաշտպանին քննի չանտեսելով քրական դատավարության օրենսդրույթի նորմերը այդ գործողությունները կատարելա առանց Վարդան Այվազյանի պաշտպանի ներկայության ընդ որում Վարդան Այվազյանի ստորագրությունը այդ փաստաթղթերից որևէ մեկի տակ արդա չի որ այսինքն տեղեկ չեք եղել որտեղ Վարդան Այվազյանը առանց իր պաշտպանի որևէ քննչական գործողությանը չի մասնակցել։ Ինչ ունենք, ունենք մեղադրանք արդեն պաշտոնապես կարող ենք որպես մեղադրյալ ներգրավելու մասին որոշում, թե իբր Վարդան Այվազյանը կազմակերպել է իշխանության յուրացումը, ազգային ժողովի եւ կառավարության լիազորությունների յուրացումը։ 301.1 հոդվածը թե 300-ի հոդվածի առաջին մասով։ Այսինքն նույն հոդվածն է, որը վերագրվել է Ռոբերտ Քոչարյանին սահմանադրական կարգի տապալում։ Փոփոխությունից հետո այժմ այդ հոդվածը 301.1-ն է այժմ մեղադրված Յուրի Խաչատուրովին, բայց այս պարագայում փոփոխությունից հետո այսինքն հին հոդվածը, թվով ինքը իշխանությունը զավթել է բռնի կամ սահմանադրության չնախատեսվածալ եղանակով կառավարության եւ ազգային ժողովի լիազորություններին տիրանալը։ Այսինքն Վարդան Այվազյանը իբր նոյեմբերի 9-ի եւ լույս 10-ի գիշեր տեղի ունեցած իրադարձությունները դրանք իշխանության յուրացման դրսևորման ձև են եւ Վարդան Այվազյանը կազմակերպել է այդ գործողությունը։ Դա իրավական աբսուրդ չի, դա տրամբանական աբսուրդի շրջանակից է եւ ես համոզված եմ, որ այս պատվերները կատարողները, ովքեր որ նման տիպի մեղադրանքներ են առաջադրում, շատ-շատ մտապակայում պատասխանատվության են ենթարկելու, որովհետև մենք իրականում իրավունքը վերընկացել ծախրի Հայաստանի Հանրապետությունը։ Պարոն Պողոսյան, մի բան հասկանանք, դուք նիստից առաջ ասացիք, որ պետք է ձերբակալման, բողոքարկման հարցը քննվեր, այսինքն դուք բողոքարկել եք ԱԱԾ-ի կողմից ձերբակալման որոշումը, հետո ենթադրեցիք, որ հնարավոր է միանգամից կանանավորման միջնորդությունն էլ քննվի, ձեր բողոքը քննվեց թե ոչ, եւ ինչպես եղավ, որ նիստը այսքան կարճ տևեց։ Տեսեք, օրենքը հստակ պահանջ է, իմպերատիվ պահանջ է նշել, որ երբ որ բողոքարկում է ձերբակալման իրավաչապությունը եւ մինչեւ որոշման կայացումը ներկայացում է կանոնավորումը որպես խափանիչից կիրառելու միջնորդություն, պարտադիր դատարանը այդ բողոքն ու նոր միջնորդությունը քննիչի քննում է միաժամանակյա։ Մենք ներկայացրել էի բողոքը, որի քննությունը նշանակվել էր ժամը 16:00-ի։ 16:00-ից 5 րոպե առաջ, այսինքն քննչական մարմինը հասցնել որ միաժամանակ քննի, ներկայացրել կանոնավորումը որպես խափանիչ միջոց կիրառելու միջնորդություն, որի համար մի շարք իրավական պատնեշներ պետք է հաղթահարել քննիչը, մեղադրանք առաջադրել, որոշում պարզաբանել, հարցաքննել որպես մեղադրող։ Այդ գործողությունները կոպտագույն խախտումներով, կեղծիքներով է կատարել, այսինքն առանց Վարդան Այվազյանի պաշտպանի արձանագրել են, թե իբր չեն կարողացել իմ հետ կապնվել, այդ գործողությունները կատարել են, որպեսզի բերեն եւ ներկայացնեն, որպեսզի ես այդ միջնորդությունը համատեղ դատական իստեղի ունեցավ։ Իսկ ինչի հետ, այո, դատական իստեղի ունեցավ, տեխնիկական հարցեր քննարկվեցին, ինչի sense կարճ տևեց, որովհետեւ քննիչը ձերբակալման իմ բողոքին որպես հակապաստարտ նյութեր պետք է ներկայացնել։ Վերջինս նշեց, որ դրան գտնվում են կանոնավորման նյութերում, իսկ դատարանը, քանի որ 5 րոպե առաջ էր տրամադրվել այս հաստփաթեթը, դատարան ասեց, ես տեղյակել չեմ, թե ինչ է ներկայացված հիմնավորումներ որպես ծանոթանալու համար, այդ թվում նաև պաշտպանության կողմին ծանոթանալու համար դատական նիստը ընդմիջև 20:00։ Ընդ որում հետարքիր փաստ տեղ ունեցավ, ես այսինքն նպատակը կոնկրետ ստեղից է երևում, որ Վարդան Այվազյանին հնարավորինս երկար անհանգստության մեջ պահելն է, որտեղ վարույթ իրականացնող մարմնի ներկայացիչները միջնորդում էին դատական նիստը տեղափոխել վաղը, վաղը օրվա երկրորդ կեսին ցանկացած ժամանակ։ Մենք պնդեցինք, որ դա իրավաչապ պահանջ չէ, որովհետև այս քրեական վարչապետի օրձանելիքների քրեական գործով քննչական խմբին մասնակցում են 34 քննիչներ,
Եվ հնարավոր չէ, որ 34 քննիչներից որևիցե մեկը հնարավորություն չունենա գա անձի ազատության վերաբերյալ ողոքի քննարկմանը։ Ես հասկանում եմ ձեր զարմանքը ինչու է վարչապետի օծանելիքների դեպքում, այս ամբողջը մի քրեական գործ է, այսինքն նոյեմբերի 9-ին, 10-ին դերինցած իրադարձությունները, վարչապետի օծանելիք հապշտակել, տեղ վարորդական իրավունք հապշտակել, չգիտեմ, Արարատ Միրզոյանին ձեզ ենթարկել, այդ ամբողջը կպցրել են մեկ մեծ քրեական գործի մեջ, որպեսզի հստակություն չլինի քրեական գործում, թե ինչ են քննում, ու այս քրեական գործում ցանկացած իրենց համար չցանկանալի անձին կարողանան ներգրավել այս քրեական գործը։ Մեղադրող դատախազնով էր եւ ինչ դիր կորոշում էր։ Դատախազ չէր ներկայացել դատական իստին, միայն ԱԱՑ քննչական վարչության քննիչներն էին ներկայացել։ Դատախազը այս պահին տեղեկացված չէ, թե ով է հանդիսանում քրեական գործում։